Բարևձեզ, Սիվիլ Նեթի հյուրն է այսօր Բաղդադի հոգևոր հովիվ Տեր Նարեկ Ավագ Քահանա Իշխանյանը։ Ողջույն, Տեր Նարեկ։ Աստված օգնի։ Իրաքում զարգացումները վերջին շրջանում շատ լուրջ մտահոգություններ են առաջացրել ամբողջ աշխարհում եւ հատկապես հայության մեջ, որ վտանգված է հայության եւ ընդհանրապես քրիստոնյաների ապագան այդ երկրում։ Դուք որ շփվում եք անմիջապես ժողովրդի հետ, ինչպես եք բնութագրում վիճակը այսօր այնտեղ Իրաքում։ Ինքնազգանկավոր շրջանը Բաղդադի մեջ թեթև է, սակայն հյուսային գոմը Մոսուլ քաղաքը եւ հյուսիս արևմուտքի գոմն է ամենավտանգավոր շրջանը, որ այնտեղ բավական 500-600 ընտանիք ունենք Մոսուլ քաղաքի մեջ։ Եվ ադոնք բոլորը մյուս քրիստոնյաներուն հետ այս շրջանին շատ դանչանքներու դանչանք ունեցան, շատ չարչարանք ունեցան, ապա իրենց դուներեն հանեցին, դուները կրավեցին, իրենց սպանեցին և ոմանցալ աղջիկներուն արևանքեցին, ձիք դուք մեր գինն եք, դուք մերն եք, դուք պամը չունիք աստեղ։ Եվ բոլորը քաղաքեն, Մոսուլ քաղաքեն հեռացան։ Շատ վտանգավոր ձևով ես գարձեմ հոլակոն չէ առած, ինչ որ առան երին դամ գնենք, որ ասոնք այսօր Իրաքի մեջ են։ Եվ այդ մյուս շրջանները իրենց բոլորին մեր հայերը, իրենց դուները բացին, եկեղեցին իրենց դռները բացավ, բոլորին օգնություն հասուց, առաջնորդ սրբազանը գնաց բոլորին նյութական օգնություն բաժնեց, որ կարողանան մի քիչ ժամանակ ապրել, ամեն ամիս սրբազանը գերտա ինձ նյութական օգնություն կդանի։ Բայց այդի մինչև երբ, երբ որ միատ իր դունը դեղը ցկեր է, քանդվեր է, գողոպդվեր է, պամու չկա, միայն իրենց վրայի հակուսներով իրենց կհանեն գործուս, նույնիսկ ինձ անձնակիներ գանեն և կբադրեն, դու կամ գդաշ գնաս, կամ կսպանդվիս։ Այսինքն կամ իսլամ կընդունես, կամ կսպանդվես։ Այո, իսլամություն է, կամ կսպանդվես։ Մենք Մոսուլում խոսվում է 500-600 հայի մասին, հիմա կան արդյոք մնացած հայեր այնտեղ։ Ամեն կացին հյուսային գոմը, ավելի դեպի հյուսիս արևելք կացին, Քուրդստանի գոմը կացին, բայց դեր կան, քանի 20-30 ընտանիքներ մնացել են Մոսուլ քաղաքի մեջ, որոնք դες ինչ ձևով համոզվեր են կամ համոզեր են իրենց, որ իրենց մնան այնտեղ։ Մեր քահանան գսե ես գերտամ Էրբիլ քաղաքը, որ արև հյուսիս արևելքի Քուրդստանի մեջն է, ու կամ Մոսուլ գայցել եմ, այսինքն ինքը ճանապարհն է, վտանգավորը ճանապարհն է, եւ ատենը 4 կոմը կրաված են, եւ հիմա 3 գլսեի գոտ ռադիոգայարանին, որ ադ լեկը գա, Մոսուլի լեկը գա, որ ընդարձակ լեկ մնի, ալիար քրավերին, ատեն պետրոլի հանքերը, հանքերը, ադոնք շատերը կացի, մեկ գոմի քուրդերը հիմա, մյուս գոմենալ ասոնք, դա այս սվածը։ Ընդհանրապես մենք Իրաքում այսօր որքան հայ ունենք, համայնքը ինչքան է, ինչքան է նոսրացել վերջին 10-15 տարվա ընթացքում։ Այս վերջին 15 տարին շատ նոսրացավ, այսինքն մենք Բաղդադ 2200 դուն ունենք, ընտանիք ունենք, բայց հիմա 500-600 ընտանիք չկա Բաղդադ քաղաքի մեջ միայն, սակայն ընդհանրապես բոլորը չվեցին դեպի հյուսիսային Քուրդստանի գոմը, եւ այնտեղ կան բավական, այսինքն գնամ էսել ծեզի 10-11,000 իրաքահայ մնացած է ամբողջ Իրաքը, հյուսիսային գոմը մինչև հարավային գոմը, որ հյուսիսի կսկսիմ է Զախո քաղաքը, որ Զախո քաղաքը դլա թրքական, սիրիական և իրաքյան սահմանի վրա, ոնդեղ են գհաշվի մենք գետը, մինչև Բաղդադ Բասրա, որ նավահանգիստն է ծեզիսի, նավահանգիստն է, այդտեղ ունինք, բայց այդ աջ գոմը, արևելյան գոմը և արևմտյան գոմը չունենք հայեր, ասենք մնացածը Քուրդստանն է, Մոսուլն է, Բաղդադի գետրոնն է, Քերքուկ պետրոլի դեղն է և Բասա պետրոլի դեղն է, որ ընդհանրապես մեր հայերը պետրոլի ընկերություններում մեջ Պաշտոնյային և լավ դեղ ունին, և ամեն տեղալ կահանա ունինք, եկեղեցի ունինք, հարգավ կահանա ունինք։
դուք Բաղդադի հոգևոր հովիվն եք եւ ավելի լավ ճանաչում եք հենց Բաղդադի հայությանը, բնականաբար անմիջականորեն շփվում եք։ Կարո՞ղ եք ասել Բաղդադում ինչ կազմ է բնակչության, երիտասարդներն են մնացել, թե երիտասարդները գնացել են առավելապես մեծահասակներն են, ինչով են զբաղվում, արդյոք անվտանգ է, ինչ ապագա է սպասվում հայությանը Բաղդադում։ Մենք Բաղդադի մեջ հիմա բավական մեր իմ դարիքից շատ մնացել են իմ դարիքից, սակայն երիտասարդները տարավես ամենը կացած են Հոլանդիա, կացած են Ֆրանսիա եւ Ամերիկա։ Այս վերջի շրջանի 2003-ը մինչև այս օրերը եւ երեք քիշեր ինձ գզանգեց Բաղդադին, ասենք 300 հատ նոր վկայական նված ենք, որ մարդիկ ճամփորդեն դեպի Թուրս, դեպի Ադա սահմանը ենք դե։ Ալլա դես Հոլանդա։ Գետան գո Թուրքիա գարսանակրիվ գոր մագի մեջ, գամ գետան Հորտանան, գամ գետան Լիպանան, գարսանակրիվ մագի եւ անկան դժվարություններ գտեսնան, անկան ցախսիդակ գիննան, միջև եթան Ամերիկա կամ եթան Ավստրալիա։ Նայեք, Իրաքը փաստացի ուժեղ կենտրոնական իշխանություն չունի։ Մի մասում քրդերն են իշխում, մյուս մասում շիաները, մի ուրիշ մասում սուննիները։ Ինչպես է ստացվում հայ համայնքին հավասարապես հարաբերություններ ունենալ եւ մեր խնդիրները լուծել տեղում, հաշվի առնելով նաեւ նրանց միջև եղած հակասությունները։ Ես աս ամեն ձեր հարցումի մեկ բացասխան գուդամ, երբ որ գետնանք ոյ եմ բետական օվիս, գրասենյակ, գարստե տուն հայես տեկ Քրիստոնյա ես։ Այսինքն։ Այսինքն, ես կործ մունի բետական գուզե մնեմ, գնայի անունիս գրվազի Արմեն Աբրահամ Իշխանյան։ Գսեզ է տուն հայես, գսեմ այո։ Արա կորենք կալեսնե, եթե սեմ Քրիստոնյա կալեսնե, չիչ կալեսնե, կալեսնե։ Բայց ոչ թե հայոց նման կալեսնի։ Եվ մենք ավելի եւ սկեստով գումտնան ոչ մի պետական օֆիս, հավատացեք բոլոր ոտքի գնան եւ բարեդի գնան, ասենք խոնարհին մեզի հանդե։ Դա ինչից է գալիս։ Այդի գուկա մեր հարաբերությունը, որ հետերին ունեցած ենք այս երկար ժամանակ 16-ին, 21-ին, ասենք 1921-ին մինչեւ վերջերս։ Ելա տակավորության շրջանին, ելա ադգիվեջ կարիմա դաբալված հանրապետության իշխանությունների ընթացքին եւ հիմա վերջերս նույնիսկ, այսինքն դեղ ունինք, մեզի գհարկեն իբրև հայ, մեզի շատ արժեք կուտան։ Որ գիտեն շնորհքով գխոսինք, մնաս չունինք եւ իրենց շիդակ բանը գիսենք եւ գնդունին։ Երեք ծեզի մի բան ասեմ, որ շիաները գսեն թե եվ որ ես իմամ Հուսեինը սպանեցինը, քրիստոնյա կահանամը անոր գուլուխին դեր եղածի է, բահածի վեջը դվածի, հանցնածի, թաղածի, կամ ձարավ եղած ադինը չուր դվածի, ասոց կով մեզ արժեք մորի քրիստոնյան շիայի ամեն օրենքները սենք սովորություններում մեջ ասենք, քրիստոնյան շատ գհարկեն։ Սիներ է գհարկեին մեզի, որ մենք ինձ հետ միշտ ես հետ գետանք, ես չուի հետ գետանք, ես չեք վնասել մենք։ Այսինքն դեսեք բատմության տասկին տանրապես ամեն շրջաններու, բալադի, ղեկավարներու, ամեն սպասարգողները թերցագեն պրնես, սապրիչեն պրնես, երեխանյուն նայով պրնես, թայամյուն պրնես, բոլոր հայ եղած են։ Մարմատ այդ հին մյուս ռեժիմին ընտասկին։ Նույնիսկ Սադամ Հուսեյնի դերցակը եւ մյուսները, երեխաների դայակը հայ են եղել։ Եվ ամենում ես դարած եմ։ Հիմա փաստորեն ամբողջ Մերձավոր Արևելքի քրիստոնյա համայնքն է վտանգի տակ եւ քրիստոնյաների ապագան է անորոշ, հեռանում են շատերը, անգամ վերջերս Ֆրանսիան հայտարարեց, որ Մոսուլի քրիստոնյաներին պատրաստ է ապաստան տրամադրել եւ այլն։ Ինչպես եք տեսնում քրիստոնյաների ու հատկապես հայության ապագան։ Ես չեմ համատարում։ Մեր ձավոր արևելքը կորցնում ենք մենք արդյոք։ Մենք շրջանը եղավ, որ գերտային գտիմեին քրիստոնյաները եւ հայերը մանավան, որ ջամփորդին եւ եվրոպական երկիրներ։ Մեզի չէին դար, անստաբես հետս եղավ, մեզի չէին դար եւ արաբ իսլամին, որ ոտքը փոբիկ գուկա տեսպանադունը, ադու առաջին վիզան գուտային եւ գերտային։ Խոսք եղավ
դեր մստած էինք հոլանդական հիբադոսի եկածի առաջնորդ Ռամբերգո խոսք եղավ սի ասպես իր սի դու քրիստոնյանը չդիվի քայլը չդիվի իսլամներուն դիվի կացին ցե քաղաքը փչացուցին ծավալգա մեր երկրի քաղաքականության սխալնի Բաղդադում մենք դեսպանություն ունենք ինչպեսին են կապերը Շատ լավ Հայաստանի պետության ու համայնքի պետությունը ինչ է անում համայնքի համար Վիզաները Հայաստան գալու իսկ ուրիշ աջակցություն կամ չգիտեմ Չունին այդ ուժը չունին որովհետև քիչ են իրեն Բարոն Խարազյանն է Ռուբեն Խարազյանն է եւ երկու հատ քարտուղարուհի են դրայվերներն են բարորդներն են բայց եկի միշտ մեր հետն է ամեն մեր ծերնակներուն ներկա գլա մարդը եւ շատ կող կմնա Բարոն Ռուբեն Խարազյան Բարոն Տեսպան գարձեմ վերջադեն լսեցինք Հայաստանը որ փոխեցին կամ իրեն դեղափոխեցին Մուրադ Մուրադյան դեղափոխեցան ուրիշ մեկը կսպասենք որ կա իբրև Տեսպան բայց ադիգա լիազոր նախարար է Բարոն Խարազյանը եւ ազնիվ ծեզմե ամեն ասլսողները ազնիվ անստավորություն մնի Բաղդադում մենք եկեղեցուն կից նաև դպրոց ունենք հայկական։ Դպրոցում քանի աշակերտ է սովորում, ովքեր են գալիս հիմնականում, արդյոք կան ոչ հայեր։ Մենք մեր դպրոցը ծեզի 1852-ին հիմնված էր, սակայն 1974-ին Սադդամ Հուսեյնի ադենը ազգայնացուցին, կրավեցին։ 74-ին մերզի 2004 պետության դպրոցն էր։ մեր դպրոցը ասկայան վարժանը բեդության ցերկն է սակայն մեզ ադրություն դված էին երկու բահ հայերեն լեզու երկու բահ գրոն դալու չապտվան տացքին 2004-ին մեր առաջնորդ սրբազան հայրը ավակ արքեպիսկոպոսը նախարարության թիմից գտության նախարարության թիմից եւ ադրություն դվի որ բացվի անձնական դպրոցը ասենք ածեվով ասենք ուրեմն 2004-ը միջև այսօր ասկայան վարժանը շարունակվի գոն դեպ աշակության թիվը շատ քիչ է որովհետև ընդհանրապես բոլոր հերացեր են եւ քաղաքի ճիշտ գետրոնն է ամեն ձրոկրե գվախրը իր զավակնի ուղարգեն ադ միտկով դպրոց լիուլի ամեն ինչով ամեն դեսագիր առաջնագահ դպրոցներին մեկն է բայց աշակության թիվը քիչ է դժբախտապատ մեկ այս դարի որոշեցին որ ես Տեր Բաղդադ էի ով իհետագ դարիքներում դուներ այցել ենք, ով այդ դարիքի զավակներ ունի, դարագանին պերենք դպրոց։ Եվ մենք ենք վճարող, իրենք մեկ ուրուշ, մեկ դրամ չեն դար, ամեն աստն է վերցնում։ Հավատացեք մոտավորապես մեր դրամով 350 միլիոն գծախսրի գոտ դպրոցի աշակերտության վրա, բարջուհիներում ամսականները… 350 միլիոն դրական դինար։ Դա դոլարով ինչքան ան։ Ահա դոլարով միջավ պետք։ Լավ ինչ։ Պապական տրամ, պապական տրամ։ Եմ օտոներով գդանի աշակերտը միջև դուն, դունը միտբրոտ, դունը տբրոտ, տբրոցեն դուն։ Ադամը ծախսի։ Եվ հակ իրենց քիրկերը գուտանք ծրի եւ ջաշի ժամանակ մգա գեյ ժամ կարձեմ, իրենց ուդես տաղը, ուդելի գուտան, սանդուիչ գուտան, զովասուցիչ գուտան։ Մանգաբարդեզի շատ աղորը մանգաբարդեզի իմ թորս այդարի ապարդեզ մանգաբարդեզի Ոնդեղ ամեն ինչ նախաճաշ չկա դուրներ, պետք է կան դպրոցի նախաճաշնի պատրաստ է ամեն ինչի Լավ է դպրոցից, լավ է պաս գարու պան պետք է մեզ աշակերտություն պետք է Եվ ասկա մեր Բաղդադի եկեղեցվո նգարն է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո նգարն է որ ասկա 57-ին մեջն է եւ առաջնորդարանը ասկոմը գլա մեկ անդեր գաշխանի եւ դպրոց ասու գրնագնի եւ այդ դպրոցի մեջ ընդար հայերեն 90 հայ երդասատ իմ դարի մեջ իմ դարի կիս իզմե մեծ դղակնի աղջիկներ ավարտել այդ դպրոցը եւ իմ դիգինես այդ դպրոցի դեշուհին է մեդական դպրոցի ոչ ասկային բաժանին ասիբեր Բաղդադի հա Բաղդադի Արորյան Բաղդադի Արորյան Շնորհակալություն Տեր Նարեկ իսկապես հետաքրքիր զրույցի համար հուսանք որ իսկապես Բաղդադի եւ Իրաքի հայ համայնքը
կունենա լավ օրեր, ինչպես նախկինում, եւ կլինի նորից Իրաքը անվտանգ երկիր եւ ժողովրդավար երկիր։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրներ հայ առաքելական եկեղեցու Բաղդադի հոգևոր հովիվ Նարեկ Ավակ քահանա Իշխանյանը։ Մնացեք Սիվիլնեթի հետ։